Ողջույն, հետքում այսօր հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի դասախոս, դոցենտ, իրավաբանական գիտությունների թեկնածու Տաթևիկ Դավթյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք արհեստական բանականություն և իրավունք եք դասավանդում, որտեղ են սրանք խաչվում և երբ առաջացավ անհրաժեշտություն նման առարկա ներդնելու։ Ուրեմն, դասընթաց արհեստական բանականություն և իրավունք անվանափոխվել է այս տարի, այսինքն այս տարվանից է, որ դասավանդելու է արհեստական բանականություն և իրավունք։ Նախկինում այդ դասընթացը ուրեմն անվանվում էր մտավոր սեփականությունը և նոր տեխնոլոգիաները։ Սկսել եմ դասավանդել 2019 թվականից և հենց այդ տարի էլ ներդրել ենք։ Ես 2019 թվականից ուսումնասիրում եմ արհեստական բանականություն, նոր տեխնոլոգիաներ, իմ գիտական հետաքրքրության շրջանակներում, իհարկե իրավական ասպեկտները, իհարկե ոչ միայն իրավական, որովհետև դրանք միշտ դիսցիպլինար բնույթի առարկաներ են և միայն իրավունքով չես կարող սահմանափակվել, այդտեղ կան տեխնիկական, տեխնոլոգիական ասպեկտներ, սոցիալական, էթիկական ասպեկտներ, որոնք եւս պետք է ուսումնասիրել, բայց բնականաբար հիմնական շեշտադրումը իմ ունեմ նաև գիտական հոդվածներ այդ հարցերի շուրջ իրավական ասպեկտներով։ Եվ արդեն որտեղ են խաչվում դրանք և ինչու արդեն ժամանակներ անվանափոխելու դարձնել արհեստական բանականություն և իրավունք, համաշխարհային զարգացումներ է ոլորտի։ Տեսեք, եթե նայում ենք միջազգային, իրավունքը երբ է գալիս, իրավունքը գալիս է, երբ կա անհրաժեշտություն կարգավորման, այսինքն երբ կան մեծ ռիսկեր կոնկրետ արհեստական բանականության դեպքում, որոնք ուղղված են անհատների դեմ, ուղղված են մարդու իրավունքների դեմ, ուղղված է տնտեսության, հասարակական կյանքի այլ ոլորտների դեմ, և քաղաքակիրթ աշխարհը գիտակցում է, որ պետք է որևէ լուծում տալ։ Եվ դա հենց տեղի ունեցավ այս դեպքում, ճիշտ է, արհեստական բանականության ընդհանրապես գիտությունը 1955 թվականից է, որ կա և եզրույթը և մի շարք հետազոտություններ, ուսումնասիրություններ, բայց մինչև 2022 թվականը ես կարող եմ ասել, ակտիվ իրավական կամ ռեգուլատոր կարգավորումներ այս ոլորտում չկային, իսկ ինչու 2022 թվականին մեզ բոլորիս հայտնի, երբ արդեն այս large language model-ները, LLM կամ մեծ լեզվական մոդելները ներդրվեցին ChatGPT-ին նոյեմբերին, այդ ժամանակ արդեն այդ ռիսկերը այնքան մեծ էին, որ քաղաքակիրթ աշխարհը կամ միջազգային համայնությունը միանշանակ ավելի ակտիվացրին իրենց ջանքերը դեպի կարգավորումները։ Մինչ այդ եւս կային իհարկե 2019-ին, ես քիչ ավելի ուշ, եթե հարց կտաք, կնշեմ, հա, OECD-ն, G20 երկրները, G7 ուրեմն երկրները, ՄԱԿ-ը եւ տարբեր այլ միջազգային կառույցներ իրավական կարգավորումներ տվել են, որոնք եղել են հիմնականում soft law-ի, այսինքն ուղեցուցային խորհրդատվական բնույթի ուղեցույցեր, իսկ արդեն նշածս իրադարձությունից հետո 2022 թվականից արդեն շատ ավելի ստանդարտը բարձացվեց, որ պետք է կարգավորել ոլորտը, և այսպիսի մի արտահայտություն էլ կա, եթե մենք պետք է կարգամարտկությունը, մենք պետք է կառավարենք արհեստական բանականությունը, հակառակ դեպքում արհեստական բանականությունն է կարգավորելու մեզ, մարդկությանը։ Հետևաբար այդ ռիսկերն էին, որ պայմանավորեցին, ես կխոսեմ ռիսկերի մասին առանձին, ռիսկերն էին, որ պայմանավորեցին իրավական և ռեգուլատոր գործիքների ավելի լայն կիրառումը ոլորտի նկատմամբ, և հետևաբար այստեղ արդեն մենք ունեցանք այդ ձեր ասած հանդիպումը արհեստական բանականության և իրավունքի, դերևս այսքան է։ Այս փոփոխություններից հետո շատ բաներ կան, որ մարդիկ պիտի իմանան։ Ձեր ուսանողներին, օրինակ, այս շրջանակում ինչ եք սովորեցնում ու ինչ հմտություններ են, որ իրենք պիտի ունենան այս ոլորտում աշխատելու համար։ Տեսեք, հարցը լայն է, ես փորձեմ նաև նախորդ հարցի որոշ կտոր, հա, ասել, թե վերջին հաշվով ինչու մենք հենց այս տարվանից ներդրեցինք։ Ուրեմն 2022 թվականից սկսած արդեն, երբ որ կարգավորումների դաշտը ավելի տեսանելի էր, ինչ շրջանակներ էին գնում, օրինակ Եվրոպական Միության արհեստական բանականության ակտի նախագիծներ 2021 թվականից ներդրվել,
Ամերիկայի Միացյալ Նահանգներն էին մի շարք տարբեր ակտեր ընդունել, աշխարհի տարբեր առաջատար, այսպես ասեմ, այս ոլորտի Միացյալ Նահանգներն է, Չինաստանը, Եվրոպական Միությունը, Սինգապուրը եւ որոշ այլ երկրներ, եւ այդտեղից արդեն տեսանելի էր, որ կարգավորման դաշտը գնալով ավելի խստանալու է եւ ավելի պարտադիր բնույթ է գրելու։ Եվ այդ ընթացքում բնականաբար իմ դասընթացը, որը եթե հիշում եք, նշեցի մտավոր նոր տեխնոլոգիաները եւ մտավոր սեփականության իրավունք, որը ֆիքսվում էր հիմնականում մտավոր սեփականության խնդիրների վրա, ես աստիճանաբար դասընթացը ընթացքում լրացնում էի նոր թեմաներով եւ որոնք էլ որի ընթացքում անդառնում էի այ նոր զարգացումներին արհեստական բանականության կարգավորման։ Եվ երբ արդեն process-ները հասան այն կետին, որ փաստորեն իմ դասընթացը մի ավելի մեծ ծավալով թարմացված էր, արդեն փաստացի ես այդ առարկաներն էի, այդ հարցերն էի քննարկում, եւ այսպես բնականորեն առաջացավ այդ պահանջը, որ այլևս դասընթացը դուրս է նեղ մտավոր սեփականության շրջանակից եւ ներառում է իրավունքի ավելի լայն ասպեկտներ, ոչ միայն մասնավոր իրավունք, այլ նաեւ հանրային իրավական ասպեկտներ, օրինակ ալգորիթմներ եւ մարդու իրավունքներ, այդտեղ ինչ խնդիրներ կան, անձնական տվյալների պաշտպանության իրավունք, արհեստական բանականության դեպքում, արհեստական բանականության պատասխանատվության հարցերը, այստեղ մենք ունենք քաղաքացիական իրավական պատասխանություն մասնավորա դեռևս գնում։ Այսինքն եւ Եվրոպական Միության ակտը արհեստական բանականության եւ միջազգային այլ ուրեմն կարգավորումները։ Այսինքն ասպեկտը շատ ավելի լայնացավ եւ դուրս եկավ միայն մտավոր սեփականության ինստիտուտի շրջանակից ու ներառեց մասնավոր եւ հանրային իրավունքի ուրեմն դրույթներ։ Բացի դրանից, միչեվ ես ավելի մանրամասն նշեմ թեմաների, որ դուք ասացիք, ուզում եմ եւս մեկ անգամ նշել դասընթացի միջ դիսցիպլինար բնույթը։ Ինչա դա նշանակում, որ այստեղ մենք ունենք անհնար է, այսինքն իրավական խնդիրներից խոսել կամ ռիսկերից խոսել առանց գոնե տարական մակարդակով պատկերացում կազմելու, թե ինչ է արհեստական իրավունք, արհեստական բանականությունը, ինչ է այդ տեխնոլոգիան, հա, այսինքն մենք ունենք այստեղ տեխնիկական, տեխնոլոգիական ասպեկտներ, որ պետք է քննարկենք, գոնե տարական մակարդակով։ Ես այս բլոկը ուրեմն անց եմ կացնում եւ ինքս ունեմ ուսումնասիրություններ տարբեր ուրեմն խորացված դասընթացներ եմ ես ինքս նաեւ անցել, բացի դրանից ես հրավիրում եմ հրավիրյալ դասախոսների այդ ոլորտի, STEM ոլորտից հիմնականում, ովքեր որ բացահայտ ուսանողներին ներկայացնում են այդ հիմնական տեխնիկական ու տեխնոլոգիական ասպեկտները։ Դրանից բացի նշեցի, մենք ունենք ուրեմն արհեստական բանականության էթիկական, բարոյական ասպեկտներ, սոցիալական, քաղաքական, տնտեսական, այսինքն բոլոր ասպեկտները կան, հետևաբար որոշակի ինֆորմացիա, որոշակի դիտելիք նաև այդ ուղղությամբ պետք է տրամադրվի, եւ սրա հիման վրա է, որ արդեն մենք անցում ենք կատարում ռիսկերին եւ հնարավորություններին, որովհետեւ արհեստական բանականությունը միայն ռիսկերը չեն, նաեւ հնարավորություններն են, եւ շատ ժամանակ այդ հնարավորություններն է, որ թույլ չի տալիս տարբեր պետությունների կարգավորել, որովհետև իրենք մտավախություն ունեն, որ ինովացիան դրա հետևանքով կտուժի, ավելի լավ է ինովացիան զարգացնեն, բայց տուժի դրա հետևանքով այլ արժեքներ։ Իսկ այն երկրները, որոնք այսօր արդեն կարգավորում են դա, այսպես կոչված, այսպես են ասում, ուրեմն գլոբալ հյուսիս ունենք եւ գլոբալ հարավ, տարբեր կոնտեքստներում հաստատ գիտեք, որ երկրները նկատի ունենք, հիմնականում արմենցյան երկրները գլոբալ հյուսիսի մեջ են եւ գլոբալ հարավի, եւ գլոբալ հարավի երկրները լատինամերիկյան երկրներն, Ասիա, Middle East, ուրեմն այդտեղ գնում են հնարավորությունների վրա, աչք են փակում ռիսկերի, հա, եւ որովհետեւ ուզում են ավելի զարգացնել, առաջ ընկնել մրցավազքի աշխարհում։ Հակառակը արդեն գլոբալ հյուսիսի երկրները, ավելի զարգացած երկրները շեշտադրում անում են ռիսկերի վրա։ Հետևաբար կարգավորման դաշտ են վերում արհեստական բանականությունը, եւ պատահական չէ, որ այսօր օրենսդրության տեսանկյունից, կարգավորումների տեսանկյունից, ուրեմն այդ երկրներն են Միացյալ Նահանգները, Եվրոպական Միությունը եւս մտնում այդ դրա շրջանակում, եւ այլ երկրներ, ուրեմն տալիս են կարգավորումներ արհեստական բանականության։ Հայաստանը կարգավորումների տեսանկյունից ինչ դիրք ունի, մենք պիտի զբաղվենք, մշակենք այս մեր կարգավորման մեխանիզմները, թե պիտի լինի, այսպես ասած, համաշխարհային ինչ-որ մեխանիզմ, որը Հայաստանը եւս կորթեգրի։
Ուրեմն, տեսեք, կարճ ասեմ պատասխանը, որ ցավոք սրտի դեռևս մենք չունենք որևէ ավարտուն տեսքով իրավական ակտ, կամ նույնիսկ երկրները, մեր կարգի երկրները միանգամից եւ ընդհանրապես մյուս երկրներն էլ այս ոլորտում միանգամից չեն ընդունում օրենսդրություն, հա? Առաջինը որևէ, ասենք, roadmap են ընդունում, որը ռազմավարություն է կամ այդ ճանապարհային քարտեզ, ավելի մեծ կոնտեքստով, սկզբունքների մակարդակով սկզբում, մի հատ ընտելացնում են, հասկանում են, տեսնում են իրենց մոտ ինչն է, որ ավելի կվնասի դրա հետևանքով եւ այլն, այսինքն այդ soft law ասածը, այդպես է առաջին քայլերը։ Այս պահի դրությամբ մենք չունենք Հայաստանի Հանրապետությունում գոնե հասանելի աղբյուրներում, գուցե տարբեր, ասենք, իրավասու նախարարություններում սեղաններին կան քննարկվում են, համենայն դեպս վերջին անգամ մի քանի ամիս առաջ հայաստանական մանկական ինդեքսի հետ կապված հարցում էր պետք անել, աշխարհի ինդեքսին նաև Հայաստանն է տալիս, թե ինքը ինչ քայլերը ձեռնարկել, եւ իմ գոլեգաներից մեկը ուղարկել էր հարցում, թե ինչ փուլում է, ինչ կա ընդունված, եւ որևէ ակտ կամ քայլեր այդ ուղությամբ բացառությամբ, որ Հայաստանի Հանրապետությունը մասնակցում է տարբեր կոնֆերանսների, միջոցառումների եւ այլն, լինելով տարբեր կառույցների, օրինակ Եվրոպայի խորհուրդն էլ շատ ակտիվ այս ոլորտում, Եվրոպայի խորհուրդը վերջերս ընդունեց արհեստական բանականության վերաբերյալ կոնվենցիա, որը առաջին կոնվենցիան է դարձյալ, եւ մայիսին ընդունվեց, եւ ուզում եմ ասել դրա շրջանակներում եւ ոչ միայն, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը որ կազմակերպության անդամ է, դրա շրջանակներում մասնակցում է, բայց առանձին որպես ակտ դեռևս չկա, ոչ ռազմավարություն ունենք արհեստական բանականության, ոչ, ինչպես նշեցի, որևէ, ուրեմն, roadmap, ճանապարհային քարտեզ է դրա համար, բայց հույս ունենք, որովհետև ակտիվություն նկատվում է տարբեր այլ բարձր տեխնոլոգիաների նախարարությունները, ես որքան գիտեմ, ինչ-որ ջանքեր են գործադրում ավելի մեծ ռազմավարության շրջանակում, եւ հույս ունեմ, որ առաջիկայում ինչ-որ բան կունենանք, երևի թե ես էլ կներգրավվեմ հաշվի առնելով, որ մասնագիտական տեսանկյունից վերաբերելի։ Ռիսկերի մասին ենք անընդհատ խոսում, մենք Հայաստանում, աշխարհում շատ են խոսում, ինչ է ուսումնասիրում ձեր դասընթացի շրջանակում, հա, ինչն է ուսումնասիրության առարկան ու որ ռիսկերն են, որոնց ուղղությամբ կարելի ինչ-որ քայլեր ձեռնարկել այսօր։ Ուրեմն ասեմ, որ արհեստական բանականության առանձնատկությունը այն է, որ շատ արագ զարգացող տեխնոլոգիաներ են, հատկապես վերջին, ասենք, գեներատիվ արհեստական բանականությունը, իհարկե տարբեր, հա, արհեստական բանականությունը կա այնտեղ մեխանիկական ուսուցում, խորը ուսուցում, գեներատիվ արհեստական ինտելեկտ եւ այլն, առանց դրանց վերաբերյալ չխոսեմ, բայց առանձնատկությունն է, որ շատ արագ է փոխվում եւ կարգավորման տեսանկյունից էլ դա շատ բարդ է, ինչպես կարգավորել, եթե այսօր ինչ-որ ակտ ընդունես, կարող է 2 ամիս հետո այդ ակտը չգործի, որովհետեւ այդ տեխնոլոգիան շատ էապես փոխվել է։ Ինչ վերաբերում է ուրեմն եւ նաեւ ռիսկերը, ասածս այն է, որ ռիսկերն էլ փոփոխական են այսօրվա դրությամբ, ամենա մեծ ռիսկերը, որ եւ դասընթացի շրջանակում քննարկում ենք, դրանք բաժանվում են, այսպես ասած, դասակարգվում են ուղված մարդու դեմ, անհատների դեմ, ռիսկեր ուղված տնտեսության դեմ, ռիսկեր ուղված շրջակա միջավայրի դեմ, ռիսկեր ուղված հիմա ավելի սրանք, հա, բացատրեմ ինչը, որը ինչին է վերաբերում, օրինակ մարդու կամ անհատների դեմ, հիմնականում մարդու իրավունքների, հիմնարար իրավունքների դեմ ուղված ռիսկերն են, երբ արհեստական բանականության տարբեր գիրառումներ ունեն, այսպես ասած, ալգորիթմիկ խտրականություն, երբ որ խախտում են մարդու անձնական կյանքի կամ գաղտնիության իրավունքը, երբ որ աննեղության կանխավարկածը, արդարդատականության իրավունքը, ազատ տեղաշարժի իրավունքը, հավաքների իրավունքը, այսինքն կոնկրետ օրինակներ, եթե պետք լինի, կարող ենք նաև քննարկել, որը որի դեպքում է, բայց սա մի խումբ, այսպես ռիսկեր, հա, երբ որ ուղված են մարդու
ուրեմն իրավունքների արժանապատվության դեմ։ Ունենք մարդու ռիսկեր, որոնք ուղված են մարդու առողջության եւ ընդհանրապես անվտանգության դեմ, հա։ Օրինակ կա արհեստական բանականության տեսակներ, որոնք իհարկե հաշմանդամների համար են նախատեսված, սիմուլացնում են ուղեղը եւ դա շատ ավելի երբեմն մեծ վնաս է տալիս, քան օգուտ է տալիս։ Այսինքն այդ մարդու առողջության դեմ ուղված մի շարք էլի օրինակներ, անվտանգության դեմ ուղված ռիսկերը, գիտենք, հիմնականում ռազմական ոլորտը, այսինքն այդ տարբեր սարքերը, օրինակ անոթաչու թռչող սարքերը եւ ոչ միայն ռազմական ոլորտում արհեստական բանականության կիրառության հետեւանքով, այսպես ասած, մենք կյանքի եւ մահվան վերաբերյալ որոշումների կայացումը տալիս ենք արհեստական բանականությանը։ Հիմնական ուրեմն դրանք են ռիսկերը մարդու դեմ ուղված, կա նաև հետևյալը, երբ դարձյալ այդ ալգորիթմիկ դիսկրիմինացիայի կամ խտրականության մասով, այսպես ռիսկեր կյանքի հնարավորությունների մասին, այստեղ խոսքը գնում է կրթության, աշխատանքի եւ կացարանի մասին, այսինքն տեսեք, աշխատատեղերը վերցնենք, հա, բայց այն ռիսկա, որ աշխատատեղեր են կրճատվում շատ արագ, որտեղ ավտոմատացումը շատ բան, արհեստական ինտելեկտը այսօր իրավաբանի, բժշկի եւ այլ մասնագիտությունների գործերն է անում, իհարկե այդտեղ էլ մի շարք էթիկական լուրջ խնդիրներ կան, ինչպես են դրանք իրականացվում, ինչ սկզբունքներ են պահվում, թե ոչ, բայց աշխատանքի դա մեկ գործազրկության է բերում։ Երկրորդ ռիսկը այն է, որ աշխատանքի ընդունվելու հետ կապված, հա, օրինակ շատ դեպքերում արհեստական բանականությունն է ընտրում ովքեր են տեխնացուները, եւ այստեղ շատ մեծ վտանգ կա, որ քանի որ այդ մեքենաները արհեստական բանականության համակարգերը, իրենք մարզվում են, train են լինում տարբեր մեծ թվով, հատկապես այդ մեծ large language model-ները հսկայական ծավալով տվյալների վրա։ Եվ այդ տվյալների խնդիրը այդտեղից է գալիս, այդ տվյալների ճշգրտությունից է գալիս, եւ այդ արդյոք ինչքան են այդ տվյալները իրենց մեջ արդեն պարունակում խտրականություն, օրինակ ռասայական, ազգային, էթնիկական, կրոնական կամ այլ հիմքերով, հա, եւ դա արհեստական բանականությունը, դա արդեն այդ տվյալներից սովորելով ինքը եւս սկսում է կիրառել խտրականություն, այսինքն այդտեղ էլ խտրականություն ունենք։ Եվ տարբեր, օրինակ, շատ երկրներում կիրառվում է դարձյալ մարդկանց, չգիտեմ, տարբեր տվյալների հիման վրա որոշել, օրինակ, վարձակալ կարող է լինել, ունի ֆինանսական կայունություն, կարող է վարկ վերցնել, ունի այդ կայունությունը եւ այլն, եւ այստեղ դարձյալ այդ խտրական ալգորիթմիկ խտրականությունը տվյալներից սովորած կիրառվում է եւ դառնում է մարդու իրավունքների սահմանափակման հիմք։ Ռիսկերից է մարդու կամ մարդու իրավունքների դեմ, որը հենց հիմք հանդիսացավ այն բանի, որ այսօր կարելի է ասել կոնսենսուս կա աշխարհում իրավակարգավորման ոլորտում, որ մենք ոչ թե պետք է բալանսավորենք ինովացիան եւ մարդկային արժեքները, այլ մենք պետք է զուգահեռ երկուսն էլ տանենք, այսինքն պետք է տեխնոլոգիաները այնքան կատարելագործվեն, որ իրենք ի սկզբանե խախտումներ թույլ չտան մարդու իրավունքների, ոչ թե մենք ասենք, օրինակ, լավ, մի քիչ բալանսավորենք, մի քիչ այս ինովացիան զարգացնենք, մի քիչ էլ կոմպենսացնենք, օրինակ, աչք փակենք այս կամ այն իրավունքի խախտման վրա, հա։ Այսինքն արդեն գնում է, որ պետք է լինի այդ մարդկության համար արհեստական բանականությունը, մարդակենտրոն արհեստական բանականությունը, ոչ նշանակում է, որ դա պետք է օգնող լինի մարդուն եւ ոչ թե փոխարինի։ Եվ եթե թույլ կտաք, այդտեղ նշեցիք, ինչ կոմպետենցիաներ ենք մենք, հա, զարգացնում ուսանողների, ես այստեղ ուզում եմ նշել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործունեությունը։ Իհարկե ՅՈՒՆԵՍԿՕ-ն թվային գրագիտության ոլորտում շատ նախաձեռնություններ է արել, ունի տարբեր ուղեցույցեր եւ այլն, բայց միայն արհեստական բանականության վերաբերյալ է, որ այս տարի 2024 թվականին իրենք ունեն շատ այնց հայտնի, այսպես ասած, տարեկան միջոցառում, կոչվում է թվային շաբաթ։ Այս թվային շաբաթի ընթացքում ներկայացրին դասախոսների եւ ուսանողների կոմպետենցիաների վերաբերյալ շրջանակ, կոմպետենցիաների շրջանակ։ Գիտեք, կրթական ոլորտում կան, օրինակ, որակավորումների ազգային շրջանակ մենք ունենք, ինչ պարտադրում է, որ այս կրթական մակարդակը պետք է ունենա SSS կոմպետենցիաները։ Հիմա այս երկու, ուրեմն, ուղեցույցերը, այսպես ասենք, ներառում են մանրամասն այն կոմպետենցիաները,
որը որ խորհուրդ է տրվում երկրներին ներդնել իրենց ներպետական համակարգում եւ զարգացնել դրանք։ Իսկ որոնք են դրանք եւ նպատակն է որ դարձյալ սկզբունքները, որ լինի մարդակենտրոն արհեստական բանականությունը, այսինքն մարդը ունենա հսկողություն արհեստական բանականության վրա եւ չփոխարինի արհեստական բանականությունը մարդուն, այլ հակառակը օգնի որոշումներ կարևոր հատկապես որոշումներ կայացնելիս եւ ուրեմն էթիկական սկզբունքները պահվեն, այսինքն այստեղ նկատի ունեցվում, որ օրինակ գաղտնիության սկզբունքը չխախտվի, թափանցիկ լինի արհեստական բանականությունը, հաշվետվողականություն լինի, ինչն էլ վերում է անվտանգության, այսինքն կա շատ թիմա ընդունված տերմիններն են՝ անվտանգ, թափանցիկ, արդար, վստահելի արհեստական բանականություն, հա, այսինքն այդ բոլորը առանձին սկզբունքներ են եւ էթիկայի կոմպոնենտը հենց բացահայտում է այդ սկզբունքները եւ դա պետք է դրվի դիզայնավորման փուլից սկսած։ Արհեստական բանականությունը ունի փուլեր, ճիշտ է, ստեղծման, տվյալների մուտքագրման, հետո մշակման եւ այլն, հա, այդ ողջ կյանքի փուլը արհեստական բանականության պետք է, այսպես ասած, զգայուն լինեն էթիկական այդ սկզբունքներին, որ կան։ Եվ կարևոր է, որ այսինքն ՅՈՒՆԵՍԿՕ-ի ակտի մասով ասում են զարգացրեք այն կոմպետենցիաները, որով ուսուցիչները եւ կամ դասախոսները եւ ուսանողները կարող են բարվել արհեստական բանականության հետ պատասխանատու ձևով, պահելով էթիկայի կանոնները եւ այլն։ Այսինքն հիմնական ուղերձ այդ է, որ պետությունները այդտեղ մանրամասն իհարկե տալիս է շատ հստակ, թե որ կոմպետենցիայի համար ինչ կրթական ելքեր է նախատեսվում, ինչ պետք է անել։ Սա ճիշտ ասած արդեն իմ ծրագիրը հաստատելուց հետո է ընդունվել եւ ես այնուամենայնիվ նախատեսում եմ արդեն մեր գիտխորհրդում հավանաբար ներկայացնել եւ փորձել, այսպես ասած, դարձյալ լինել առաջինը այս ոլորտում, որ ուղիղ մեր կրթական ծրագրում կներառենք այս կրթական ելքերը։ Եթե նայենք դասընթացը, ես ունեմ կրթական ելքերը եւ դրանք շատ համահունչ են սրան, բայց այնուամենայնիվ շատ ավելի ես կուզենամ ավելի թարմացնել եւ այդ կոնկրետ կոմպետենցիաները նշել, որը դասընթացի արդյունքում ուսանողը պետք է ունենա։ Կրթական ոլորտը տարբեր տրանսֆորմացիաների ենթարկվեց ձեր նշած 2022 թվականից հետո հատկապես։ Վերջերս Վաշինգտոնի նահանգային համալսարանից մի դասախոսի հետ էի զրուցում, ասում էր, որ գիտելիքի գնահատման մեթոդները պիտի արմատապես փոխվեն, որովհետև նախկին մեթոդները էլ չեն աշխատելու, երբ աշակերտները, ուսանողները գիտեն ինչպես հարց տալ ChatGPT-ին, հին մեթոդներով չես կարող գնահատել։ Ին դուք ինչ կասեք սրա մասին, Հայաստանում կրթական համակարգը արդյոք հիմա պատրաստ է այս փոփոխություններին, թե ոչ։ Այդի Վայնշտայնն ասում չէ, նոր խնդիրները հին մեթոդներով չեք կարող լուծել, այսինքն իհարկե մենք պետք է վերանայենք, թարմացնենք այդ մեթոդները, նաև ոչ միայն գնահատման, այլև դասավանդման, ոչ միայն դասավանդման, այլև այդ ողջ process-ը։ Հենց այդ լավ նշեցիք, տրանսֆորմացրել է կրթական համակարգերը եւ հենց աշխարհի ՅՈՒՆԵՍԿՕ-ի խնդիրն է նաեւ, որ համահավասար զարգացում գնա կրթական համակարգերի, հա, ոչ թե միտեղ ինչ որ մի ձև, մեկ այլ տեղ մի ձև եւ այլն։ Միանշանակ, ուղղակի այստեղ դա պետք է դիտարկել կոնկրետ բուհի, այս արհեստական բանականության կիրառման, օգտագործման, քաղաքականության շրջանակում։ Այսինքն պետք է ընդունել փաստ, որ մենք երբեմն չենք էլ կարող կան արգելքներ, բնականաբար կան դետեկտորներ, որոնք տարբեր համալսարաններ ունեն, ծրագրեր են դրանք, որով միանգամից վերևում է դա արհեստական բանականության աշխատանք է, թե ինչ է, հա, անմիջապես ցույց է տալիս, այսինքն այդ գործիքներն էլ պետք է լինեն, բայց մենք չմոռանանք, որ մենք պետք չի անտեսել արհեստական բանականությունը, այլ պետք է ճիշտ օգտագործել, եւ մեր խնդիրն է, թե ինչպես ճիշտ օգտագործել, եւ ամենակարևորը այդ էթիկան, թե ինչպես դա բացահայտել, ինչպես նշել, օրինակ, հա, եթե դու օգտվել ես աշխատանքի, եթե մենք այսօր օրինակ ԵՊՀ-ում ունենք այդ քաղաքականությունը նշված ուսանողի վարկագծի կանոնների մեջ,
որ եթե պետք է բացահայտել, եթե դու օգտվել ես, նշես, ինչ նպատակով ես օգտվել, ինչ ծավալով ես օգտագործել եւ այլ եւ այլն։ Այսինքն, այո, պետք է անպայման վերանայել եւ դասավանդման մեթոդները, եւ գիտելիքի փոխանցման մեթոդները, եւ գնահատման մեթոդները, բոլորը պետք է գնահատվի եւ դարձյալ որպեսի իհարկե չենք էլ կարող խուսափել, գիտեք, այդ սենց ֆրագմենտալ հատվածական ինչ որ կարգավորումներ ասեմ, թե կիրառություններ ասեմ, օրինակ ես մի այսքան ունենալով գիտելիք արհեստական բանականության մասին, ես մի կերպ կդասավանդեմ, մեկ այլ դասախոս մեկ այլ կերպ կդասավանդի, այսինքն միևնույնն է այդ այսպես ասած տրանզիցիոն փուլը ունենալու ենք, բայց կարևորը այն է, որ լինի գիտակցում բուհի կողմից, լինի գիտակցում, որ պետք է ուշադրություն դարձնել, պետք է կառավարել այդ ոլորտը, այսինքն մշակել քաղաքականություններ եւ դարձյալ վերապատրաստել ուսանողներին, դասախոսներին եւ ցույց տալ եւ ռիսկերը եւ դրա հետեւանքները եւ խիստ կանոններ նախատեսել խախտման օրինակ համար, եթե ոչ էթիկական ուրեմն օգտագործումներ են լինում, բայց միանշանակ այո, փոփոխությունները պետք են։ Ու վերջում կարող ենք այսպես խոսել, թե ինչ իրավունք ունի ինքը արհեստական բանականությունը։ Տեսեք, հետաքրքիր հարց եք տալիս եւ ամենա քննարկված նաեւ իրավունքի տեսանկյունից։ Այսօր արհեստական բանականությունը սուբյեկտ չէ, այսինքն դեռևս արհեստական բանականությունը օբյեկտ է ընդամենը, եւ այստեղից է որ գալիս շատ տեսություններ կան, որ հատկապես արհեստական բանականության այս հարցը բարձրանում է արհեստական բանականության պատասխանատվության տեսանկյունից, այսինքն արհեստական բանականությունը օրինակ վնաս պատճառեց, հա, օրինակ առողջապահության համակարգում ինչ որ կամ ռոբոտ է, կամ եթե hardware չի, software ինչ որ ծրագիր է, որով սխալ տվյալների հիման վրա սխալ բուժը լինում, մահանում է հիվանդը, հա, ինչ անել, ով է պատասխանատու։ Եվ այս դեպքում այ ձեր ասած արհեստական բանականությունը տարբեր տեսություններ կան, դիտարկել որպես սուբյեկտ, տալ իրավաբանական անձի կարգավիճակ, թե ոչ, այս բայ դերությամբ ուրեմն գործով չկա որևէ երկիր, որ ունի օրենսդրություն, եվրոպական միությունը ընդունել արհեստական բանական նախագիծ արհեստական բանականության պատասխանատվության մասին, որտեղ դարձյալ սուբյեկտ չի դիտում արհեստական բանականությանը, բայց դրա ստեղծողին, դիվելոպերների եւ այլ, հա, այդ ցանցում գտնվող սուբյեկտներին է պատասխանատվության ենթարկում, այսինքն դա մեկ բացառեցինք, եթե սուբյեկտ չի, ուրեմն իրավունքների տես իրավունքների մասին խոսք կլինել չի կարող։ Նույնը կարող եմ ասել օրինակ մտավոր սեփականության հեղինակային իրավունքների տեսանկյունից, հա, ամենաշատ ամենաառաջին զգայուն ոլորտը, որ ազդեցության ենթարկվեց, եւ հենց այդ էր պատճառը նաեւ, որ ես 2019-ին հենց մտավոր սեփականության հարցերը քննարկեցի, որովհետեւ դա էր առաջին այդ նկարները գեներացվող արհեստական բանականությամբ ստեղծվող կամ այլ անձանց աշխատանքներից օգտվել առանց ուլտվության այդ բոլորը, եւ տարբեր դատարաններ, Ամերիկայի դատարանը, Եվրոպական միության, Անգլիայի կամ գործեր կան, հա, երբ որ նույնիսկ արհեստական բանականությունը գյուտ է ստեղծել, այսինքն աշխատանք, որը բավարարում է գյուտ համարվելու չափանիշներին, տարերին, բայց որևէ դատարան, եւ այդ Tellery գործներ, որևէ դատարան չընդունեց, որ արհեստական բանականությունը սուբյեկտ է կամ գյուտարար է կամ հեղինակ է, եթե հեղինակային իրավունքների մասին ենք խոսում, եւ այդպես էլ այդ հարցը, այսինքն արհեստական բանականությունը որպես այդպեսին իրավունքի սուբյեկտ չէ, հետեւաբար չունի իրավունքներ և պարտականություններ, և նաև պատասխանատվություն, ամենացավալին պատասխանատվության պահն է, բայց շատ ավելի, այսինքն գնում է պատասխանատվությունը ուրեմն ստեղծողին, զարգացնողին, developer-ներին և այդ ցանցում գտնվող այլ սուբյեկտներին։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։